Հայաստանը տեխնոլոգիական նոր էջ է բացում, որը փոխում է մեր պատկերացումները տեղական նորարարության հնարավորությունների մասին, իսկ հեղինակը Արմանն է։ Արմանը իրավունք չունի ալկոհոլ օգտագործել, իրավունք չունի ավտոմեքենա վարել, իրավունք չունի ամուսնանալ անգամ։ Բարոյական ունի երևի, բայց Արմանը այս հրաշամանուկը ստեղծել է առաջին հայկական արհեստական բանականությունը։ Հրազդանի ավագ դպրոցի աշակերտը 9 տարեկանից զբաղվում է ծրագրավորմամբ ու տարիների հետևողական աշխատանքը վերածեց մի հավակնոտ նախագծի, որն իրական հեղափոխություն է խոստանում մեր տեխնոլոգիական դաշտում։ Փորձեցի իմ ծրագրավորման գիտելիքներով հորինեմ ինչ-որ մի բան, սկզբից իրողական մակարդակով, հետո զգացի, որ ստացվում է, գնալով ամեն ինչ առաջ է գնում, ու եկավ մի օր, որ ես հասկացա, որ ես ունեմ լուրջ պրոդուկտ, բայց մենակ լինելով, այսինքն միայնակ այդ պրոդուկտը չէի կարող ինչ-որ մի բան անել, հա, միայն կարող էի իմ համար օգտագործել, իմանալ, որ ես ունեմ իմ գրած AI-ը, ու մի օր էլ տեսա Սամվելին Facebook-ում, հանդիպեցի իր էջին։ Սամվելին հանդիպեցի Facebook-ում։ Так, Եվ որոշեցի ինչու ոչ, գրեմ։ Սամվել Թադևոսյանն այն բազմաթիվ մարդկանցից մեկն էր, ում Արմանը նամակ էր գրել, բայց միակն էր, ով հավատաց նրա գաղափարին ու արձագանքեց։ Արմանից նամակը ստացել եմ 9 ամիս առաջ մոտավորապես, 8-9 ամիս, որտեղ մեծ կոդեր էր գրած, ու դա են երկար ինչ-որ նամակ, բայց հատուկ էքսպերտներ հրավիրեցին, ցույց տվեց, որ ասեք, ես ինչ ա, քիչ մոտիկ բան է, թե ինչ-որ մեկը ինչ-որ մի բան օգտվում է ու չգիտեմ, ես ինչ ա ուզում ապացուցի կամ ցույց տա։ Մարդիկ որ նայեցին, իրենք էլ տենց առանձնապես, որ ասեմ, հասկանում էին ի վերջո ինչ է ստացվելու, տես չէ, բայց ասին, որ շատ խելքի մոտիկ է, ով որ ես ամեն ինչ արել է, հաստատ հասկանում է իր գործից։ Ու իրենք կարելի է լսել։ Մասնագետների կողմից խելքին մոտ համարված կոդերը դարձան երկրի առաջին հայալեզու արհեստական բանականությունը։ Համակարգն այս պահին օգտատերերի հետ հաղորդակցվում է 3 լեզվով՝ հայերենով, անգլերենով ու ռուսերենով, բայց տիրապետում է աշխարհի բոլոր լեզուներին, դառնալով ունիվերսալ գործիք։ Ամբողջությամբ տոպովի վերսիա է, այսինքն այն արհեստական բանականությունները ինչ որ կան, ինչ որ դուք գիտեք շուկայում, համաշխարհային գիգանտները, որ հանել են, մերը մի մակարդակ ավելի բարձր է, կարող եք ներբեռնել ինքներդ փորձել, բայց ինքը ունի յուրահատկություն, որը ոչ մեկ էսպայն աշխարհում չունի, որը պատենտավորված է թե միջազգային գործակալություններում, թե հայկական գործակալությունում, ինքը կարողանում է հենց միանգամից իր չաթի ներսից հրահանգներ կատարել։ Ոչ միայն մնացած AI-ների պես, այսինքն ոչ միայն կարողանում ես իրան գրելով իր հետ շփվել, այլ նաև կարողանում ես հայերեն շատ հանգիստ խոսել, ինքը հասկանում է այդ հայերեն ձայնը եւ քեզ պատասխանում է նաև ձայնայինի միջոցով, դա էլ արել եմ ավելի շատ երևի տարիքային մեծ մարդկանց համար, որոնք ովքեր չեն կարող այդքան գրել իրան, սեղմեն ուղղակի իրենց ասելիքը ասեն եւ նա կատարի, Զեբրիկը կատարի իրենց ասածը։ Զեբրիկն արդեն դուրս է եկել տեղական շուկայի սահմաններից։ Նախագծի ֆրանշիզան ձեռք է բերվել 5 երկրում, այդ թվում Վրաստանում եւ գրեթե ողջ Միջին Ասիայում՝ Ղազախստանում, Ղրղստանում, Տաջիկստանում եւ Ուզբեկստանում։ Բոլոր նրբությունները հաշվարկված են, ամբողջությամբ ինքը պրոմպտ է կոչվում այդ սահմանաչափերը, որ մենք իրան տալիս ենք, ինքը չի խոսում պոռնիկագրական նյութերից, չի խոսում ինչ-որ սեքսուալ բնույթի, ինչ-որ խնդիրներից, բժշկական ինչ-որ բան հավատից չի խոսում, այսինքն այն թեմաները, որոնք որ շատ զգայուն են ու պետքա վերահսկվեն մասնագետների կողմից, ինքը այդ թեմանից չի խոսում, այլ խորհուրդ է տալիս դիմել մասնագետներին։ Որպես բրենդի խորհրդանիշ ընտրվել է հոգատար ու ընկերասեր Զեբրը, քանի որ այս արհեստական բանականությունը նպատակ ունի լինել հասանելի ու օգտակար ընկեր 24/7 ռեժիմով, իսկ նախագծի հիմքում 0 քլիքի գաղափարն է, ինչն էլ հուշել է հարթակի անվանումը՝ Զեյրո։ Եթե սովորական հավելվածներում պատվեր կատարելու համար անհրաժեշտ է 10-ից 12 սեղմում, ապա այստեղ ամեն ինչ առավելագույնս ավտոմատացված է օգտատիրոջ ժամանակը խնայելու համար։ Զեյրոն առաջարկում է նաև ուղևորափոխադրման ծառայություն։ Կարողանում է հստակ հրահանգավորի, ասենք մեքենա կանչի ձեր համար, բացի դրանից դուք կարող եք իրան ասել ժամը 8-ին արի ինձ գնում ենք, արի իմ հետևից գնում ենք գործի, ժամը 10-ին
մեքենա կուղարկես երեխեքին թող տանի մանկապարտեզ, ինքը այդ ամենը հիշում է, ամենը իրականացնում է, ձեզ իհարկե մի քիչ ժամ առաջ կամ 15 րոպե առաջ տեղեկացնելով։ Առաջիկայում նախատեսվում է ընդլայնել ծառայությունների շրջանակը ավիատոմսերի ամրագրումից մինչև սննդի առաքում։ Կարևոր է ընդգծել, որ այն ամենը, ինչի համար շատ միջազգային հարթակներ այսօր վճար են պահանջում, հայկական առաջին արհեստական բանականությունն առաջարկում է լիովին անվճար, որպեսզի Զեյրոն իրացնի համաշխարհային շուկա դուրս գալու իր ռեալ պոտենցիալը, մեզնից պահանջվում է ընդամենը մեկ բան՝ ակտիվորեն օգտվել եւ հաղորդակցվել նրա հետ։